Եզրակացից այն կողմ հայտնված մարտիկ եւ մարտկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս։ Մուշե Խաչատրյանը 5 տարեկանում կորցրեց ձախ աչքով տեսնելու կարողությունը, իսկ 28 տարի անց զրկվեց նաև արևի լույսից եւ երեխաներին տեսնելու հնարավորությունից։ Վերջին հույս լավատեսության մի նշույլ եւ ամենօրյա աղոթքներ։ Այս ընտանիքին ուղեկցող դժբախտությունները, կորուստները եւ խորթուբորդ ճանապարհները Մուշեղին ու նրա ընտանիքին բերեցին երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Դեպքերի հանրագումար կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների տաղավարում է մեր այսօրվա գլխավոր հյուրը, բարի երեկո, պարոն Մուշեղ, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ Եվ այսպես 5 տարեկան էի, երբ մանկական խաղերից մեկի ժամանակ մկրատի օգնությամբ վնասում եք աչքը։ Խաղում էի, հա, բոլի վրա խաղում էի։ Դες մկրատը ցած միանգամից թղթից փոգուա, խփեց ցախ աչքից։ Ուտենց էլ դե փոքր եմ, մտքանը ծնողներիս պատմազն եմ էլի հիշում, հիվանդանոց, բուժումներ, ուտենց այդ աչքը տեղում մնացել էր, սենց փոքր սպի էր եգեբրեն, ձախ աչքի վրա, ուտենց բուժել էին, ուտենց մեծացել եմ, ինչե դպրոց, դպրոցը վերջացրել, աշխատում էի, չեր խանգարում, ունեի քիչ տեսողություն, աջ աչքը դե նորմալ էր, քիչ տեսողություն, դե բանագից էլ Խորհրդային միության բանակից ինձ ազատեցին, այդ աչքի տեսողության համար չծառայեցի։ Դպրոցից հետո դենց արդեն 19 տարեկան էի, որ բանակից ազատվա 19 տարեկան տղա էի, ամուսնացա, կինս Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանից Ամձոր գյուղի աղջիկա։ Որտե՞ղ, ո՞նց հայտնվեց այդ Ամձորի աղջիկը ձեր քարակերպ։ Ղարաբաղում, չգիտեմ, միգուցե իմ ամենասիրելի, ամենա լավ կինը ինքը բդերն էր, դամար դենց եղավ։ Ճիշտ է։ ...1986 թվին ծանոթացել ենք, գյուղում եկել է իր ընկերու հետ, ընկերու տուն, ընկերու եղբայրը իմ ընկերն ա եղել, հենց առաջի անգամ տեսել եմ, հավանել եմ, ու դենց խոսել ենք, մի խոսքով ստացվեց, փախցրի։ Հա, փախցրի մեդո։ Դիտի չէին տալիս, որ փախցրեց։ Դես, ճիշտ ասած, դեն չի իմանում Լեռնային Ղարաբաղը, մտածում էի ծանր թեթև չարից գնի գնա, այ կարողա չտան, հա, միանգամից։ Հա, չէ, մտածում էի մոդիկա, բայց հետո պարզվեց, որ շատ հեռու է Լեռնային Ղարաբաղը Հայաստանից իրանց շրջանը։ Չուզեցիք նեղություն քաշել։ Հա, չուզեցի, շատ ծախսերան եմ, միանգամից դես տասպես փախցրի։ Շատ շնորհակալ եմ։ Հեգուս կար ժամանակ ընթացքում, բայց ընդրությունը շատ հոյակապ, շատ լավ կին, սովորած, ես չեմ սովորել ոչ մի տեղ, ես աշխատում էի շինարարություն, տարբեր բնագավառներ եմ աշխատել, վերջ ունեցանք 1986 թվին առաջին տղա երեխեն, հիմա շատ սենց ուրախալի էր, որովհետև առաջ երեխեն էր, ես հետ ընդամենը 19 տարեկան, 88 թվին ծնվեց երկրորդ երեխեն, ընդամենը մի քանի ամսական էր, որ սկսվեց մեր Ղարաբաղյան շարժումը։ Եկա գյուղից քաղաք, տեսա օպերայի մոտ այդ ամեն ինչը ու չկարացա անտարբեր մնալ։ Չկարացա անտարբեր մնալ, որովհետև մեզ արդեն ամեն ինչ պարզ էր, որովհետև արդեն ես երրորդ տարին էր գնում գալիս էի Ղարաբաղ։ Ու եթե նախնականում հարց ուզելու համար չուզեցիք հասնել Ղարաբաղ ծախսանելու համար, հայերենի սահմանները պաշտպանելու համար, այնուամենայնիվ չվարանեցիք ճանապարհը կտրելուց ու գնացիք։ Որքան մասնակցեցիք մարտերին, քանի տարի։ Համարյա երկու տարի, որովհետև այդ ընթացքում մինչև բանը իրանց գյուղը որ վերցրին, մինչև 90 թվականը իրանց գյուղը Հադրութի 13 գյուղերը վերցրին, ես այդ ընթացքում ընդեղ էի, հլը չեն գրավել իրանց գյուղերը, հետո որ գրավեցին, արդեն Սարենշենի ջոգատի մեջ էի, բայց հաջախագի գալի հետում էի, որովհետև կար երկու երեխա, երրորդ երեխան արդեն սպասում էինք, որ պետք է ծնվեր,
Ես այդ ժամանակ տունը չեմ եղել, 13 օր ծնված երեխան, ես տունը չեմ եղել։ 92 թվականի նոյեմբերի 13-ին, որ ծնվավ երրորդ երեխան, Արմենը, ես տանը չեմ եղել։ Լուրը չհասավ այդպես դες։ Չէ, ես ճիշտ ասած այն ժամանակ այսօրվա կապի հնարավորությունը չկար, որ ինձ ինչ-որ լուր հասներ։ Ահա։ Բայց ես իմ մեջ որոշել էի, որ տղայա ծնվե, անունը Արմենա։ Ու եկել եմ տուն, ասում են, ի՞նչ է երեխեն, ասում եմ տղայա, անունը Արմենա։ Ով ասի, ասում եմ ոչ մեկ չի ասի։ Բայց իրականում դենց էլ եղել էր տղայա։ Իսկ նախորդ չեք որոշել կնոջ է, թե իրականում երրորդ երեխայի անունը ի՞նչ է։ Թե ես այդ տարիներին, ասենք, այդ շարժման հետ կապված ես։ Այսինքն ինտուիտիվ է դա ձեր կնոջ մոտ եղել, որ Չէ, ուղղակի դենց է ստացվել։ Ես դենց եմ մտածել, որոշը իրանք է տունը, դենց մտածել, որ ուտո զուգադիպել է, էլի, սենց ասեմ, հա։ Վերջը, դենց եղավ, ես որ այդ ժամանակ մի քանի օր մնացել եմ ու գնացել եմ նորից Ղարաբաղ, որտեղ ընդ այդ ժողատում կային, դենց կարիքը այնքան շատ էր, կարիքը այնքան շատ էր մարդկանց, որ չէիր կարա, էլ ասենք, ավելի շատ հետաքրքրվել ընտանիքով, որովհետև ավելի շատ ես որ լսում էի Արցախն է կանչում օգնության հասեկետ երկը, իմ համար դա արդեն չեմ կարա, էլի խոսքերով բացատրեմ։ Ինձ նոմը շատ-շատ հայ տղամարդիկ հիմա հասկանում են ձեզ ու ձեր խոսքերի արժեքը ու հիշում այն օրերը, տարիները, ժամերն ու րոպեները, որոնք իրականում գուցե եւ տարիներ էին թվում, բայց հենց ձեր նման տղամարդկանց շնորհիվ տղաների այն ժամանակա այսօր մենք հնարավորություն ունենք խոսելու դրա մասին եւ հպարտ, պարզ ճակատ ու ամենակարևորը վստահ, պինդ ու ուժեղ։ Շնորհակալ եմ դրա համար։ Այո։ Այո, ես հպարտ եմ, նրա համար, որ հայ եմ ծնվել, հպարտ եմ նրա համար, որ մենք ունենք հաղթանակած պետություն, մենք ունենք երաբլուր, որ ես խոնարհում եմ այդ տղաների առաջ, որոնք այսօր մեր հետ չեն կենտանի չեն, բայց մենք իրանց ամեն ժամանակ հիշում ենք ամեն առիթներին, սիրում եմ, Փոքրիկ դադար, որից հետո կիսաբաց լուսամուտները վերադառնում է Երկրի գլխավոր թոքշոուի ղեկավար եւ մենք շարունակում ենք այս պատմության բոլոր կողմերը ուսումնասիրել։ Հեռու չգնանք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բանկա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Դեպքերի հանրագումար Կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, եթե նորեկ միացել մեզ, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Վերադառնալով հիշեցնում եմ ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ այսօր մեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ նյութական օգնություն հատկացնելու համար զանգարեք թեժգի 060-5033-17։ Մենք շարունակում ենք մեր զրույցը, տաղավարում է պարոն Մուշեղը։ Եվ այսպես, պարոն Մուշեղ, երեխայի ծնունդից հետո, երրորդ զավակի ծնունդից հետո, հերթական անգամ մեկնելով
ազատամարտ մարտ ճակատ մարտական այո հադրութի շրջան վերադառնալով կնոջ ընտանիքի անդամներին մորը եւ եղբորը ձեզ հետ եւս վերում եք հա դե մահացել էր կնոջս հայրը զոհվել էր ավելի շուտ գրադի ասկոլկայից նրանց ղեկավար տեղափոխեցին տեղափոխեցին ստե իրանց տունը դե գրաված էր ասեցի սկզբից Ben statsva bu tekrar poxetin yere ben uzumayın bireyin yere bulur te iş formu gelir zmanot. İnkan ara gelir inkan hapçe per buru bede yere kol ara çel zovveler bana im bacanak ner zovve ya yakır et. Ha ben zovur te xar neyin eli asan elis kom inkom şart çünkü nasin yes tekrar poxetin mercuri gelir zmanot. Ne xira hura hugar kabul etsin. Ammen inç konsor merhakagan karkov. Sesov ammen inç kadar bez. Իրա եղբայրը հետո եկավ, իրա տատիկը, իրա մայրը, կնոջս։ Մի 7 ամիս մնացին մեր տուն։ Մնացին մեր տուն, հետո գյուղում մի փոքր հող վերցրեցինք։ Չէի կարում ես արդեն էլ շատ բաներ էլի սպառված իմ մոտ։ Ոչ թե ուժս էր սպառված, չէի կարողանում էլ իրենց վերջը մնացին իրանք մեր տունը 7 ամիս։ 93 թվի մարտի 6-ից հետո ես չեմ գնացել Ղարաբաղ։ 95-ին հերթական հարվածներ ճակատագիրը ձեզ պատրաստել, այս դեպքում հայրիկի կողմից էր։ Հայրս դե հոգեկան խանգարում ստացավ 95 թվի վերջերն էր։ Բարգազ էր ինքը սովետաշենում, հիվանդանոց էին վերցրել, հոգեբուժարան էին վերցրել։ Արդեն եղբայրս ընտանիքով տեղափոխվել էր Ուկրաինա։ Եկ գույներ ունեմ, բայց չգիտեմ, ամենքս մեր կողմից գնում ենք, բայց հիմնական ես էի, հետոկատարությունը իմ վրա էր, ես էի մնում papai մոտ, շատ խնդրեց, որ ես իրան տեղափոխեմ տուն։ Ասենք նայում էի ծնող սա, նայում էի իր խնդրանքին, թե գուզ ինչ է լներ, իրան տեղափոխեցի տուն, հիվանդանոցից տուն բերեցի։ Բայց բժիշկները խորհուրդ էին տալիս։ Բժիշկները այդքան էլ չէ, բայց ես վերցրեցի, խնդրեցի, շատ խնդրեցի, որ papai տուն բերեմ։ Մեր գյուղի գլխավոր բժիշկը Ռոբերտ Մանուկյանը մահացել է։ Ինքը ասաց՝ «Մուշե, շատ վտանգավոր բան ես արել, իր մոտ շատ ագրեսիվ է»։ Ասաց՝ «Ընտանիքը տեղափոխի գյուղում, որ եղբորս տներ ազատ էր, տեղափոխվել կնդե, բայց ամեն օր ես ըղնում էի ծնողներիս մոտ»։ Ինձ է գալիս էր հազմած սարկում էր դում էին։ Ունեն ցեղա որ հաստորեն պապան ինքն իրան վնասեց էլի։ Խփել էր ջրի վինտիլով, այս մասին խփել էր։ Դե մի դեկոր ապրաբ ու պապան մահացավ։ Այդ 96-ը թվի արդեն սեպտեմբերի 5-ն էր։ Պաշտոնյան բժիշկները ճիշտ էին, որ երևի թե ձեր հայրիկին շատ ավելի։ Հա, ճիշտ ասած, ինձ դեմ էր շատ լարված, որ ասենք թե հակառակվում, բայց այդ հոգեկան խանգարում ստացած մարդիկ ես չեմ կարող անես, մասնագիտորեն ասեմ, բայց իրականում լարված էր էլի իրավիճակը։ Դրա համար բժիշկներին լսել է պետք ասում են։ Դե մի դա սխալ եմ արել, բայց իմ ներսի խիղճը, իմ ծնողական ոնց որ Իմ ծնողին ես չկարացա էլի ասենք, իրան տենում էի լացով, այնտեղ դե հոգեբուժարանը վերջը խփել էին, թե ինչ էին արել, ասենք շատ խնդրեց, ես դամար իրան տուն բերեցի։ 5 տարեկանում առաջին խնդիրներն էին աչքի լույսի հետ կապված եւ դրանք ցավոք 90-ականների կեսին շարունակվեցին։ Ինչ դեպք տեղի ունեցավ այդ առ։ Այդ տարին ձմերուկ էի դրել, տարա ձմերուկը ծախեց եգատուն, 4-րդ երեխայով կինս արդեն հղի էր էլի, որ պիտի ծնվեր երեխեն։ Ես այդ օրը արդեն աբրանքը ծախ եկել էի, ձմերուկը բերքի է, բերկու բարիկը ծախ եկել էի։ Տարա հիվանդանոց։ Երեխեն Արաբոդյան, ամսու 5-ի Արաբոդյան 98 թվականի հոկտեմբերի 5-ին։ Արաբոդյան ծնվեց, բժիշկները ասին մահացած է երեխեն։ Դե հեշտ չէր։ Բա թողե կարաս թողես հիվանդանոցում կարաս տանես, չէ ասի տուն եմ տանում։ Վերցրի բերեց երեխուն տարա պապայի կողքը գերեզմանները դե թաղեց երեխուն։ Եկինս էլ դες բարգազ էր էլ իրան էտուն բերեցի հիվանդանոցից մարտի գալիս գնում էին բան երբ որ մարտի թեթևացան էլ արդեն հոսքը գնալ գալը կտածավ կոֆե ուզեց ըհը է ասի մի կոֆե ա դնեմ թող խմի մաման էլ ընդե հաց էր սարկում մեծքին ու սենց գազ չկար գյուղում այդ տարիներին պլիտայի վրա սենց ջազբավ կոֆեն դրեցի սարոշկի չէ դրած էր զաժիգալկեն տակ էր որ բանից պլիտայի վրից վերցրի դրիցած որ շորով բռնեմ լցեմ բաժակը տանեմ իրան տան այս զաժիգալքեն ընկավ բանի մեջ կոֆեի ջազվայի մեջ այս էս վերցրեցի ուզում էի հանեի ու տրակապ ցենց միանգամից ասկոլկեն կայլ այսպես մեծ ասկոլկա ցենց իրեք թաղանդը կտրեց հարևանները տղերքը 4 հոգին ձիտեղափոխին 8-րդ հիվանդանոց
Ես արդեն գիտեի, որ ծրծավ էլ իմ տեսնել, ուդեղ ես ասել եմ, ասեցի իմ տեսողությունը վերջացավ։ Գիտեմ, շատ իմ համար ծանր էր այդ օրերը, մոտ 10-15 օր ես պարգա հիվանդանոցում, ես աճաշկը թողեցին տեղում, չերացրեցին։ Ես ձախաչքի վրա եկել էր կատարակտա, այդքան տարիների ընթացքում այս սախը նայա ասենք Հրաջան, սպիդագա էլի լրիվ, ես իմ հերացրած աչքն է։ Ունենց եղա, որ ասին ես աչքը ստուգեցին, ասին սրաբրի կատարակտան, որ հերացնենք, կտեսնես։ Ադրինա Բարիսովնան, մեկը Արմինե Բայրամովնան, իմ բժիշկներն էին, մեկը բաժնի բարիշ, մեկը բժիշկ։ Վիրահատություն արեցին, ես տեսնում էի։ Այսենք ոնց որ հիմա ես զգում եմ մի մետր, մետրու, կիչ ավել ես ուտ վիրայց հեռու ենք նստած, կարում էի տեսնեի, մինակ ոչ նենց, ունքերը, թերտիշները, դես մանրակրգիտ չէի տեսնում, էլի։ Ուտ ասենք ընձի տեղա պոխեցին տուն հիվանդանոցից։ Ոստան նորից դերի, ձմերուկ դերի, չէի կարա, ես սիրել եմ էլ է աշխատել, ծնողներից է սովորել եմ աշխատել, ստեղծել։ Եվ աստվածանից ունեմ մի լավ խոսք, որ մարդը իր ճակատի քրտինքով պետք է աշխատի իր հացը վաստակի։ Ես առաջարկում եմ պատմության շարանը շարունակել նաև մեր հաջորդ հերոսուհու հետ, Տիկին Մարինե Սարգսյանը, մեր հերոսի կինը, եւս այստեղ է դիմավորենք։ Բարի երեկո։ Դու կարող էիք հանգիստ գնալ ամուսնու կողքը նստել, ես կարծում եմ հեռու նստելու կարիք բացարձակ չկա։ Արի հազիվ հանգիստ ազատորա, մոտիկ նստի էլի։ Ուզում եք ավելի մոտիկ նստեք, որպեսզի ամուսինը չներղվի։ Կհիշեք 98 թվականի պատահած դեպքը։ Անկեղծ ասած, ես շատ քիչ եմ ուզում խոսել մեր բաների մասին, որովհետև ամեն անգամ պատմելուց ես չեմ կարողանում հանգիստ առանց էմոցիաների պատմել, բայց կփորձեմ պատմել։ Դե բնական է, երեխայի կորցրել շատ ծանր էր վիճակս։ Ու հանկարծ մի օրվա մեջ երեկոյանից տուն բերեցին առավոտը մուշեղի դեպքը։ Արկածի նենց մի ձեն եկավ սարսափելի, դուրս եկա, տեսնեմ, որ հորողբոր տղեն ձեռքից բռնած, բերեց ներս ու այդ վիճակը տեսա, թե ինչ ձևի այդ աչքի պարունակությունը եւ այլը, չեմ կարողանում այդ ամենը։ Շատ ծանր էր, տղաները տարան հիվանդանոց, ամբողջ գիշեր նստած սպասեցին, քան հիմա կգան, կես ժամ հետո կգան, այդպես ամբողջ գիշեր չեկան։ Առավոտյան ես էլ այդ վիճակին գնացի հիվանդանոց։ Երեխայի կորցնելու փաստի հետ կապված դուք ձեր մեկնաբանությունները ունեիք, որովհետև նախորդ օրը պնդում էիք, որ չափազանց ծանրաբեռնված աշխատանքի մեջ եք եղել։ Դե արդեն կեսրայրից մայից հետո, այդ դեպքերից հետո, այդ մերոնց զոհվելուց հետո, այդ կեսրայրից դեպքից հետո բան շատ ծանր վիճակներ էին, ամեն ջանք երբեք չենք նահանջել, ամեն ջանք անում էինք, որ մեր տնտեսությունը նորից վերականգնենք, տենց վիճակի մեջ չհայտնվենք, էլի։ Ասեց մի կես հեկտար ձմերուկ տնենք, դրել էինք, տենց շատ ծանր աշխատանք էր, տարա փոխանակեց, բերեց, սոխ էր փոխանակել, բերել, որ պետք է մշակվեր, կտրվեր, որ մի տոննա սոխ էր, որ հաջորդ առավոտը ձմերուկի հետ հասցներ, տաներ, փոխանակեր։ Այդ ամբողջ գիշեր նստեցի այդ սոխը, կտրեցի, որ հասցնեմ։ Ինքը իրան ճանապարհ դրեցի, գնաց առավոտյան էլ հաց թխեցի, ասի կարող է հիվանդանոց հետ համ երեխեքը հաց ունենան։ Հաց թխեցի, չափազանց շատ էր լարվածությունը ու գնացի հիվանդանոց, այդ դեպքը տեսա, խառնվեցին իրար, երեխու բաբախը լավ չէին լսում, երեխեն ծնվա մահացած։ Եվ բնական է, ինչ վիճակ կլներ էլի։ Դեպքի հաջորդ առավոտը հելա գնացի հիվանդանոց, այդ վիճակում շատ ծանր էր վիճակս, բայց ուրիշ ելք չունեի։ Գյուղում երկու հատ խեղճ քուր ուներ, ասենք նենց չերելի, որ նենց մարդիկ չէին, որ կարանային էթային խնամեին։ 2005 թվականը մինչև ձեր ընտանիքում լույս աշխարհ է գալիս եւս երկու երեխա։
Որդի եւ դուստր։ Հա, այո, մենք երբեք չենք նահանջել։ Սամվելը եւ Մարիամը։ Երբեք չենք նահանջել։ Այդ դեպքերից, մուշեղի վիճակից հետո այդ ամեն ինչը ինձ չորս կողմից հալածում են։ Իմ հարազատները նույնիսկ ասում են, այ աղջիկ ջան, այդ քույր մարդը, այդ ձեր վիճակը, այդ ձեր ընտանիքը, դու ես երեխեքին, ես ասում եի ոչ, ես այն երեք երեխան, որ ունեի, ես չորրորդին, որ սպասում էի մահացած ծնվալ, ասում է, դե իրեք հատ երեխա ունեմ, էլի խոսքի ոնց որ պարտադիրել չի այդ չորրորդը։ Էդի ինձ համար ոնց որ դատապարտություն լիներ, այդ երեխեն ծնվա մահացած, ու ես այլևս ասում է, ինչքան որ Աստված ինձ, եթե ես ով եմ, որ Աստված կամենա իմ միջոցով մի հոգի ապրեցնի, ու ես հակառակվեմ, որ այդ հոգին մեռնի։ Եվ Աստված կամեցավ, որպեսզի այս ընտանիքում ծնվի 8 երեխա, նրանցից քանիսն են ողջ այսօր եւ ապրում ծնողների հետ։ Մենք իմանանք փոքրիկ դադարից հետո, հեռու չգնանք։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի Աթիրի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Երկրի TV1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կամ ակուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, գուդբայ։ Իսաբաց լուսամուտներ։ Դեպքերի հանրագումար Կիսաբաց լուսամուտներից ներս, բարի երեկո, եթե նոր եք մեզ միացել, ծանոթացեք թեմային։ Մուշե Խաչատրյանը 5 տարեկանում կորցրեց ձախ աչքով տեսնելու կարողությունը, իսկ 28 տարի անց զրկվեց նաև արևի լույսից և երեխաներին տեսնելու հնարավորությունից։ Վերջին հույս լավատեսության մի նշույլ և ամենօրյա աղոթքներ։ Այս ընտանիքին ուղեկցող դժբախտությունները, կորուստները եւ խորթուբոր ճանապարհները Մուշեղին ու նրա ընտանիքին բերեցին երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Դեպքերի հանրագումար Կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես 8 երեխա ընդհանուր առմամբ, որոնք լույս աշխարհ եկան ձեր ընտանիքում եւ ինչպես դուք եք ասում, Աստված կամեցավ։ Աստված կամեցավ, այո։ Չորրորդ երեխան հասկանալի է, մենք արդեն այդ պատմությանն առադարձանք, թե ինչ պայմաններում լքեց ողջերի շարքը։ Հետո ծնվեցին մյուս երեխաները, եւ այսպես 2005 թվական ձեր առաջնեկը Սարգիսը իր ծննդյան տարեդարձին նվեր է ստանում ձեր կողմից, պարոն Մուշեղ։ Այո, այո։ Ավտոմեքենա։ Ուրեմն ծննդյան օրն էր, բայց մինչև ծննդյան օրը, մինչև այդ դեպքերը, Հրաչ ջան, ինքը ուներ մեքենա։ Փոքր էր տարիքով, բայց ես առել էի մի հատ մեքենա։ Երկրորդն էլ էի առել։ Մենք կատ էինք հավաքում գյուղից, գյուղում կար բաների փոքր գործարան, այդ կատը հանձնում էինք։ Մի երկու ամիս որ չունեցանք, այս երեխեն հա բանարես, պապա, մեքենա, մեքենա, ասի այսօր հետ մենք առնենք։ Առանք այդ մեքենան, վերեցինք, բա իդիգուն էր էլի, ասաց ես չզգացի, այդ մի կյանքում իմ 16 տարի որ ես չեմ տեսել քույրեմ եղել, այդ մի օրը ոնց որ ես չեմ զգացել ժամանակը, թե որ ժամն է, ոնց անցա ժամանակը, ասաց գնամ մեքենան լվացնեմ, գամ։ Գնաց, անցավ մի ժամ, երկու ժամ, ու իմ մեջ եղավ անհանգստություն։ Ինձ զանգին, ասին Սարգիսը տուն եկավ, մոտիկ մարդ, ասի ինչա նշանակում Սարգիսը տուն եկավ, ասի ինչ ասի, ինչ որ բան ա եղել, ասեք իմանամ։ Իր փոքր ես երկրորդ տղաս, ես ունեմ 4 տղա, Սարգիսը դե
չկա, իրեկը ունեմ։ Արմենը 12 տարեկան էր, ասի է դա մի բան արել է, աղբյուրը մի վնաս տվեց, իրան մի վնաս տվեց, հելա տնից նստա հարևանի մեքենան, գնացի մեր մոտ հարգանի շենքեր կան, հետո որ զանգել էր, իրան ստան մոտ, ես զգացի որ իմ 4 կողմը շատ մարդիկ կային, պես երեխեն են կողմից վազելով եկավ, սակոյին ջուրը տարավ, չգիտեմ կամա թե ագամա, ոչ գորացել եմ, ոչ եմ ասել, ոչ ունեմ, չգիտեմ եսի մինչեր, մի խոսքով դարա եկատուն, մենակ մտածում էի ինչ կարա եղնի, ինչ կարա եղնի, վերջերն ենց եղավ 30 կիլոմետր Արգինա գյուղից մինչև այդ Բաղրամյանի այդ տարածքը գնացող այդ ոռոգման ջուր, ընդեղ գես կա, տարե ենց այդ սետկեկի մեջ էր, էլի մծրե, այդ լավ էր սետկեկը։ Դուք արդեն նշեցիք այն հանգամանքը, որ ձեր 12-ամյա որդին այդ ժամանակ Արմենը երբոր հետ է եղել, նա այսօր արդեն 12 տարեկան չէ, 22-ը, և այսօր այստեղը դիմավորենք նաև Արմենին։ Բարի երեկո Արմեն, հիշում ես թե ինչպես տեղի ունեցավ 2005-ին դեպքը։ Այո, հիշում եմ։ Տղաներով հավաքվեցինք, որ գնանք այդ մեր առած ավտոմեքենան, ոնց են ասում, իր ընկերներով, էլի ուզում ենք թռչելու են ասում։ Ա, այդ ձև։ Ուրեմն գնացինք, կանգնած էին տղաներից 3 հոգին ջուրը մտան։ Ես առաջարկում եմ նայենք էկրանին, դու մեր նկարանող խմբի հետ գնացիք դեպքի վայր, որտեղ եւ ամբողջ պատմությունը տեղի է ունեցել 9 տարի առաջ։ Նայենք Արմենը տեղում էլ պատմում է դեպքի մասնակիցները։ Եկել ենք 9 տարի առաջ ստեղ, ավտո ենք առնել, որ ասենք եկել ենք, որ այդ ավտոն ջուր կա, ստե լվացնենք։ Կանգնած ենք ստե 3-4 հոգով տղերքով կանգնած ենք։ Ես այդ վաղ 12 տարեկան եմ եղել։ Սենց այն կողմից եկան 3 հոգին մտան, աղբերս հանել է շորերը, այստեղ կանգնել է, հենց այս 2 մետր հատվածում։ Որ կանգնել էր, իրանք լողանում էին, գնում էին ընդդեմ, ելնում էին, այնտենց պատդական ընկավ ջուրը, զգացինք, որ իշնում հելնում է ջրի մեջ, ասինք երևի կատակ անում, մի 2 րոպե չափ, հետո որ զգացինք, որ չէ, խեղդվում է, միանգամից հելել են տղերքը ջրից, նորից ընկան ջուրը, որ ընկան ջուրը, մի 3-4 վարգյան, այնց ակնտարների հաշվարկներով, նորից տեսանք իրան ու էլ չերևաց, հետո որ ես էլ փորձեցի ընկա ջուրը, հետո ինձ շուտ հանեցին, ու դենց մի 2 ժամ, 3 ժամ հետո իջել են գյուղ, մարդիկ են հավաքվել, իրիկունը դենց 12-ի կոմերը, մի քիչ էլ ավելի ուշ, իրան հանեցին արդեն մահացած։ Արմեն, այս վայրը, որը քիչ առաջ մենք տեսնում էինք, ձեր տնից բավական հեռու է։ 8 կիլոմետր։ 8 կիլոմետր։ Ինչու էիք գնացել այդքան հեռու։ Դե ջուրը հիմնականում դե ալնում, այդ հատվածում ալնում, ջուրը բոլորն են գնում են դե։ Այդ ձև էլի չգիտեմ, ոնց որ չարը բարին հակառակ կներ, ինքս տիկյան ստացվավել։ Նախնական զրույցում դուք անդդատ ասում էիք, որ քո եղբայրը առազակ ջրից վախեցող է։ Հա, ինքը չգիտեր բացարձակ ջուր հասկացողություն, ինքը չէր սիրում այդպես բաներ, ուղղակի չգիտեմ ինչ իրան ստիպեց, որ հանկարծակ էլի ինքը միանգամից ընկավ ջուրը, ու ասենք չենք սպասում, որ ինքը կարա ջուրը մտնի, էլի ես միանգամից ընկավ ջուրը ու եղավ դեպքը։ Խնդրեմ, պարոն Մուշո։ Ուրեմն հենց այդ երեխու դեպքի օրը, որ պետք է Արաբոդյան մեքենան տանեին գրանցման, Արագած ավան կա մեր գյուղից, էլ գյուղ են կողմ, էլի ալուր ենք ծախելու, որ հերենք գումարը հերիկաներ տանեին գրանցման։ Կակրած այդ կանալը անցնում է այդ գյուղի միջով։ Ասաց Արմեն, այս կանալը տենում ես, գիտես ես ոնց են վախենում այս կանալից։ Այդ խոսքերը մնացել է միշտ իմ մոտ, էլի։ Ուտենց որ եկանք կողքի մյուս գյուղը, Արտենի գյուղը, հասմաս կերանք, ուտենց եկանք տուն, պապա գնամ, ու գնաց։ Տիկին Մարին է, դուք այդ օրը շատ տնային տնտեսուհիներին հատուկ գործով էիք զբաղված ամառվա շրջանին, պահածոներ էիք փակում, և մինչև օրս դուք ինքներդ եք խոստովանում, որ այդ տեսակ պահածոները դժվարությամբ են ձեզ տրվում, որովհետև սիմվոլիկ են կարծես, և անընդհատ հիշողությունների գիրկն են գցում դեղցի կոմպոտները։
Պարզապես իմ հիշողության մեջ որ դա է մնացել, որ ես այդ օրը դեղցի կամ պոտրի փակում բանալիները խալաթից ջեբներ եկավ ուզեց Երանի չտայի։ Ասես մամա պապային հարցրել եմ, իմ երեխաները մեր դռնից նույնիսկ 5 մետր առանց մեր գիտության չեն հեռացել երբեք, եթե չեն հարցրել, մինչև հիմա էլ ես փոքրերից սկսած այդպես բանալիները տվեցի գնաց, մինչև հիմա իրականում այդ դեղցի կամ պոտ փակելուց այդ ամբողջը ես վերապրում եմ, որ ասենք ոնց ստացվա, ոնց եղավ էլի։ Շատ բաներ են հիշեցնում, ցանկացած մայր կիմանա, ես ոչ մեկին չեմ ցանկանում, ով անցել այդ դժվարությունների միջով, կիմանա, թե եթե մեկի տեղը դատարկվում է, հնարավոր չի մոր հիշողությունից հետի դուրս գա մի վարկյան անգամ, բայց դե ասենք առիթներն էլ յուրահատուկ են հիշեցնում էլի։ Զանգեցին, ինձ էլ զանգեցին, ոնց որ ստուգելու համար հարցրեցին, բա Սարգիսը եկավ, ես էլ հասկացա, զգացի, որ մի բան ներս առանցնել անհանգիստ էի, դռնից շարժվել էր ու ես անհանգիստ էի արդեն, սիրտս վատ բաներ անդադ վկայում, այդ աղջկա վրա ջղայնացա, ասի ինչ եղել է կոնկրետ, ասա մեկ է իմանալու եմ, ինչ տարբերությունը մից եմ իմացել, կիսա անջատել հեռախոսը, ես այդ խոսքերը կիսատ լսեցի, ոնց որ ասել ջուրը տարավ, կիսատ լսեցի, ոտքով ազել եմ միջև տեղ գնացի, որ այդ ջրից հանած տղաները, որը կիսախեղտված վիճակում, որը չի կարողանում խոսալ, որ երեխեքը պայքար էին տվել, որ հանեին երեխուս, այդ վիճակում տենց տեսա, էլ նրանից հետո էլ չեմ էլ հիշում այդ ընթացքը, չեմ էլ ուզում հիշեմ։ Հրաչ ջան, գիտես ինչ եմ ուզում ասեմ։ Խնդրեմ, պարոն Մուշո։ Որ ես կիսաբաց լուսամուտներին դիմել եմ ու շատ եմ խնդրել, շատ հարգում եմ ձեր հաղորդումը, փորձագետներ, մասնագետներ ես գիտեմ, չեմ տեսնում, բայց հավատքով տեսնում եմ, իմ հոգու աչքերով տեսնում եմ, որ նստած են շատ բարեխիղճ մարդիկ, վերասածները, ասենք մենք չեմ, ինչ որ կա, չեմ կարում ամեն ինչը հիմնավորեմ, հիմնավորել, այսինքն չեմ կարում, պատմեմ, մարդը ունի տխուր, ուրախ պահեր, դառը ու քաղցր իր կյանքում պահեր, են ինչ որ ես իմ մեջ եմ տեսել, իմ մեջ եմ զգացել ու ես որ ապրում եմ, չեմ կարող ամբողջ, չեմ կարողանում ամեն ինչը ներկայացնեմ, ուրեմ 98-ը թվից հետո իմ կուրանալուց հետո դժվարություններ, մի փոքր ոտքի եմ ելե ընտանիքի հետ ձգտելով, այ Արմենը 12 տարեկան էր, պարգում էր ալրի վրա, ուրիշ շոֆեր էի դնում մեքենայի ռուլին, տանում էի յուղերը, ալուր էի ծախում, պլուս դրան գումարած բաները, այդ դաշտի աշխատանքները, հող մշակելը, ուրիշի հող էի մշակում, եղել այդ օգտվել եմ, եղել այդ տուժվել եմ, վերջը անում էի աշխատանք, որ ընտանիքը պահեմ, ես չեմ սիրել կարճ։ Պարոն Մուշեղ, ես կարծում եմ փորձագետներին, ում դուք շրայլեցիք իհարկե գովեստի խոսքով, արժանի էին, բայց որևէ մեկին չառանձնացնելով, միևնույն ժամանակ ուզեմ մեկին առանձնացնել, ում հատուկ ենք հրավիրել այսօր, մի նպատակով, որ ձեր զավակներից և յուրաքանչյուրը ամեն օր արթնանալուց աղոթում է մի բանի համար բարի բունի իմաստով, որպեսի հայրիկին աչքի լույս պարգևի։ Մենք այդ հարցում որոշեցինք հույսներս դնենք պարոն Մանուկյանի վրա, ամենայն դեպս, բարի երեկո պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հերթական անգամ հրավերանցում։ Նախ հիացած եմ ձեզանով, ես խոնարհվում եմ ձեր առաջ, որպես ընտանիք, որպես մայր, որ դիմակայելով այդ բոլորին, համենայնդեռ մնացել եք իսկական մերեն հայ մարդու կերպարը, աստուծո չեն նեղանում, չեն բարգանում, նորից մինչև այսօր դուք նորից աստծոն, ոնց ասեմ էլի, խոնարհում եք նրա առաջ, հավատում եք և չեք փնովում էլ, ասենք շատ մարդիկ կան, ասենք նման դեպքերում, չէ, ուրանում են աստծուն, չէ, դուք այդպեսին չեք։ Ես խոնարհվում եմ իր կամքի առաջ։ Այո, ես ամեն ինչ գնայեմ, կտեսնեմ։ Ես մի 27 տարեկան, երբ մեկ օրվա բժիշկ էի, երբ մի վիրահատություն էին կատարել մի մարդու, որը ուներ լուսազգացություն միայն, լուսազգացություն, վիրահատությունից հետո, որ պետ չէր երևի, ճիշտ ասած, ես այդ եզրակացության եկա, ու ինձ խնդրեց, ասեց բժիշկ Մանուկյան, դուք երբեք այսպիսի բան չանեք, ես ասեց շատ տխուր եմ, ես զգում էի, լույսը և մութը, դա էլ մեծ բանա, գիտեք, ասում է այս ինչ լավ բանը, արևոտ այսօր եղանակը, ես մտնես, իսկ հիմա ասես 24 ժամ մութ, ես չեմ զգում, լույսը, որը, հասկանալի է, դրա համար ասում եմ հաճախ մտնել կամ ասենք բանանել, թե գուս լուսազգացություն, թե գուս քիչ տեսողության ժամանակ,
Բժիշկները չգիտեմ ինչու միջամտում են, բայց ես դեմ եմ այդ միջամտություններին։ Բոլոր դեպքում ես գնայեմ ձեզ, կհետևեմ, ինչ հնարավորություն կա, ամեն ինչ խոստանում եմ, առանց որևէ բանի, ամբողջ կյանքով վերցնել ձեզ իմ հսկողությանը։ Սա լոկ խոսքեր չեն, որոնք հնչում են պարոն Մանուկյանի կողմից, այլ խոսքեր, որոնք դառնում են իրականություն արդեն որերորդ անգամ եմ տաղավարում։ Փոքրիկ դադարից հետո վերադառնում ենք։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Մուշե Խաչատրյանը 5 տարեկանում կորցրեց ձախ աչքով տեսնելու կարողությունը, իսկ 28 տարի անց զրկվեց նաև արևի լույսից և երեխաներին տեսնելու հնարավորությունից։ Վերջին հույս լավատեսության մի նշույլ և ամենօրյա աղոթքներ։ Այս ընտանիքին ուղեկցող դժբախտությունները, կորուստները և խորդուբորդ ճանապարները Մուշեղին ու նրա ընտանիքին բերեցին երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Դեպքերի հանրագումար Կիսաբաց լուսամուտներից ներս։ Դեպքերի հանրագումար Կիսաբաց լուսամուտներից ներս, բարի երեկո, եթե նոր եք միացել մեր ընթացքին, հիշեցնում եմ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այստեղծել ենք, որպեսզի միասին պայքար ենք ընտանիքների համար, ովքեր դժվար կարծության մեջ են և մեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ նյութական օգնություն հատկացնելու համար զանգահարեք 060 50 33 17։ Գանե, ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունները։ Ընտանիք, որը կարծես թե որևէ կերպ, որևէ դժվարություն առաջ կանգնելուց հետո չի հանձնվում անգամ։ Նախ շատ հիացած եմ, շատ, գիտեք, իսկապես շատ հիացած եմ ու շատ ուրախ եմ, որ այսպիսի ընտանիքներ դեռ կան։ Մասնավորապես ուզում եմ նշել տան տղամարդուն, որտեվ մեր իրականության մեջ, երբ 21-րդ դարում շատ տղամարդիկ իրենց ամբողջ օրը վատ մեն համակարգչի առաջ նստած, կնոջ ուղարկում են ծանր աշխատանքի և իրենք օգտվելով նրանից աշխատանք, չկա սա, չկա, իրենց դիրքը չարաշահում են, կորցում են իրենց տղամարդկությունը ինչ-որ չափով։ Այս պարագայում տղամարդը, որը ունի ֆիզիկական հաշմանդամություն, չեմ ուզում արատ ասել, որովհետև երբ որ մարդը չունի մտավոր հաշմանդամություն, դա արատ չի կարող կոչվել, այսինքն երբ որ մարդը մի փոքր հիվանդ է, բայց տկար չի։ Եվ կարծում եմ ձեր կինը շատ ավելի շատ է իր կողքը տղամարդ զգում, քան շատ կանայք, որոնք ունեն ֆիզիկապես առողջ տղամարդ։ Շատ ճիշտ նշեց Կայանեն, այս գտնվում ենք հիմա, թե ապրում ենք, թե հայտնվել ենք այն ժամանակաշրջանում, որտեղ տղամարդ կերպարի բացակայությունը ամենածանր պրոբլեմներից մեկն է մեր իրականության մեջ։ Ես կրկին անգամ միանալով բոլորին գլուխ եմ խոնարհում ձեր առաջ, որպես տղամարդու կերպար, որովհետև բոլոր նայողներին, հեռուստադիտողներին և ոչ միայն նրանց խորհուրդ կտամ օրինակ վերցնել այս տղամարդուց, որովհետև իսկապես մեր կանանց պակասում են նման տղամարդիկ։ Ողջունում եմ ձեզ և ձեր ընտանիքի համար ցանկացած, չգիտեմ, հոգեբանական խնդիր, եթե կլինի, պատրաստ եմ ամեն ինչով օգնել ձեզ։ Մեկ տարվա կտրվածքով դուք հրաժեշտ տվեցիք ձեր մայրերին երկուսը տել։ Սկզբից տիկին մայրն է ձեր մայրիկներ, ով մահացած նույնիսկ մեկ օր մնացել էր սենյակում։ Իմ որսուս դեպքից հետո մի ավելի ծանր հարված եղավ, մենք միշտ պայքարել ենք, ուզեցել ենք ոտիկ այնենք, բայց
մի տարի, երկու տարի է տևել այդ ընթացքը։ Իմ որդուս մահից 3 ամիս հետո իմ 38-ամյա եղբայրս, որ արդեն խնդիրներով Ղարաբաղից եկել էր, տանկով ավարիա էր տվել, ահագին այդ գիշերվա կեսին Սիստերի վրա հորս դիակը Ղարաբաղից ստեղ մենակ վերցրել եկել էր, որտեղ խառը ժամանակներ էր, գյուղը գրաված էր։ 3 օրվա մեջ ընթացնում 25 գեղձը, չգիտեմ նեգրոզվեց, ինչ կատարվեց, 3 օրվա մեջ եղբայրս մահացավ։ Դե բնական է, իմ ամբողջ ազգության մեջ մի հատ տղամարդ չկա, չի մնացել, որ ասենք ես ինչ-որ խնդրի դեպքում գոնե հենվեմ։ Հլա մի բան էլ, ասենք մնացածները հենվում էին իմ կույր ամուսնու վրա։ Եղբորս մայց հետո դե բնական է, խնդիրներ, միակ շարժվողը մուշեղներ, մենք էինք, քուրերս էլ են, քրոջս ամուսինը զոհված, են էլի ինչ կարար աներ, վերջ էլի, շատ այդ ձևի ընտանիք էինք։ Եղբորս մայց հետո, ոնց որ տատիկս հորս մայց հետո շատ երկար չտևեց, նույն ձևի էլ մերս եղբորս մայց հետո շատ երկար չտևեց, մենակ էր ապրում, ես իմ հարսին շատ սիրում եմ, երկու հատ եղբորս, երկու հատ երեխակա, ասենք այդ աղջիկը չկար, ասավ հոգեբանորեն այդ տան մեջ ապրելու, մենք իրան հասկացանք, որ չէ, ասում էր բարիսը չկա, ես այդ բացակայությունից խելագարում եմ, չէր կարում այդեղ մնար, մամաս մենակ էր ապրում, ես մեր թորնիկներին բերում, մեր տանը մեր և այլը, մենք էինք գնում, մինչև հիմի էլ մեր կապը շատ սերտ է, ասենք երեխեքին ամեն ձևի, բայց դե չդիմացավ, այդ կինն էլ չդիմացավ, նորից այդ կնոջ խնդիրները, նորից էս կույր ամուսինս, ով կար, ուրիշ մարդ չկար, այդենց մեկը մեկին զուգորդող, իմ մայրը մահացավ, մի քանի կար ժամանակ հետո մուշեղի մայրը մահացավ, այդ պայքարել ենք է, ոչ մի գործի առաջ չեմ կայնել, ոչ մի բանի, մուշեղն ինչ ձեռնարկել է, իր աջ թեպ կանգնած եմ եղել, ինչ ասես, ծանր Սումկեքով 100 լիտր կաթու մածուն գյուղից քաղաք տրանսպորտով տեղափոխելը, ես չգիտեմ ոնց եք պատկերացնում, բայց անում ենք, Աստված ուժեր տվե։ Տիկին Մայնը, Աստված ձեզ նաև ուժ տվեց 8 զավակ ունենալ, որոնցից կրտսերն այսօր 1 տարի 7 ամսեկան է, եթե չեմ սխալվում։ Հակոբը։ Երեկադել թորում է։ Չէ, ողորմածի քերս ասում էր, կինը այնքան երեխա պիտի բերի, որ միջև թորը վազի, որ հայտունը չդատարկվի։ Արմենին ասում է, իմ հիշել։ Հրաճան, երեխեն իմ համար շատ մեծ արժեք է, երեխուց առավել ես մեծ արժեք եմ միշտ տվել են Աստծուն, որ ինձ ստեղծել է, և իմ համար իմ ազգը, և երկրաշարժ, և ասենք ցեղասպանություն, ինչքան գնացել են, որ այսօր մեր հետ չեն, բայց եթե եսօր Աստված կամենա նորից երեխա, ես սիրով կընդունեմ, Աստծու պարգևը։ Կնոջ որովայնի պտուղը Աստվածանից ձրի պարգևը, մեծ դրան արժեք տալ, ոչ թե փողի, ոչ թե ինչ-որ մի աբրանքի հետ փոխանակելով, ուղղակի շատ մեծ արժեք ունի։ Ձեր կյանքը իրոք դեպքերի հանրագումար է, և ես հպարտ եմ և ուրախ եմ, որ դուք անկախ ամեն ինչից բաց ճակատով դուրս եք եկել այդ օրերի, այդ դաժանությունների միջից, և ուրախ եմ նաև, որ դիմել եք կիսաբաց լուսամուտներին երկու պատճառով։ Նախ, վստահ եմ, որ եթերից հետո շատ բարի մարդիկ կմիավորվեն, և ինչ չէ նաև կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը, ինչ-որ մի օգնություն ձեզ կհատկացնենք բոլորով։ Նաև ուրախ եմ, որ եկել եք այստեղ, և ձեր օրինակով ուզում եմ, որ շատ ընտանիքներ, հա, վարակեք այդ, իրոք վարակեք ձեր օրինակով շատ ու շատ ընտանիքների, և դուք այն ընտանիքնեք, այն հայ ընտանիքնեք, որից շատերս պետք է օրինակ վերցնենք։ Մարինե։ Մուշեղ, մենք եստեղ նստած բոլորս շպտում ենք ձեզ, ճիշտ է ձեր պատմությունը տխուր էր, բայց իսկապես էստեղ քիչ է պատահում, որ մենք վերջում ժպտում ենք,
այստեղ հրավիրվածներս, բանախոսներս։ Ես նախ խորհրդանում եմ ձեր առաջ որպես մեր Սուրբ Հողի համար կրված մարտիկի, եւ հետո ուզում եմ իսկապես ասել, որ դուք իսկապես օրինակելի ընտանիք եք, որովհետեւ ձեր երեխաները, որոնք հերթով լույս աշխարհ են գալիս, անկախ ամեն ինչից իրոք ապահով ձեռքերում են, ինչու, որովհետև դուք իսկապես ճիշտ գնահատական եք տալիս, որ դուք մարդ եք ծնում, որովհետև այստեղ շատ են հայտնվում ընտանիքներ, որոնք առանց գիտակցելու երեխաներ են լույս աշխարհ բերում եւ չեն հասկանում դրանց իմաստը, դրանց կարևորությունը, եւ իրենք իրենց ձեռքով իրենց երեխաների համար կարելի ասել դժողք են սարքում, հասկանում եք։ Իսկ դուք ձեր կյանքում այնինչ կատարվել է, իրականում կատարվել է իսկապես Աստծո կամոք, իսկապես Աստծո գործեր անքննելի են, սա այն դեպքն է, որ պետք է ասել այդ մասին։ Դուք ամեն գնով փորձում եք դիմակայել ձեր առջև ծառացած փորձություններին, կեցեք դուք։ Դուք իսկապես օրինակելի ուժեղ ընտանիք եք։ Եվ մի բան էլ ուզում եմ ասել, այստեղ նաև քիչ է պատահում, երբ դուք ճիշտ նշեցիք, շատ կարճ ժամանակում դուք իսկապես գտաք այն կնոջը, ով պետք է լիներ ձեր կողքին, այդպես քիչ է պատահում։ Ես առաջարկում եմ ծանոթանալ նաև այս ընտանիքի զավակներից եւս երկուսի հետ, համենայնպես այն երկուսի, ովքեր նաև այսօր ընտանիքի հետ եկել են տաղավար։ Հակոբու մասին մենք արդեն հիշատակեցինք, եւ Մարիամը եւս այստեղ են դիմավոր են։ Ողջույն, ես խոսափողը քեզ տամ, Մարիամ, որովհետեւ Հակոբը չեմ կարծում, որ խոսել գիտե, թե ես սխալվում եմ։ Է, չի խոսում։ Դեռ չի խոսում։ Ինչպե՞ս ես, Մարիամ։ Լավ եմ։ Դու քանի տարեկան ես։ 9։ Ինչով ես զբաղվում, Մարիամ, բացի նրանից, որ սովորում ես դպրոցում։ Օգնում եմ մամայս, իրան եմ պահում։ Ահա։ Գեցես։ Իսկ մայրիկին հատկապես ո՞ր հարցերում ես տնային օգնում։ Տունն եմ ագրում, իրան եմ պահում, մեկը փոքր քույրիկիս օգնում եմ դասերն անում։ Իսկ քեզ ինչ որ մեկը օգնում է։ Մեծ աղբերս օգնում, Սամվելը։ Լավ, դու ինչ ես ցանկանում ես կյանքում, ինչ նպատակներ ունես։ Այդ երբ աչքերդ փակում ես ու երազում ես, կամ գուցե աչքերդ եւ բաց ես երազում, Ինչի մասին ես երազում։ Որ պապայս աչքերը բացվի։ Ես հուսով եմ, որ քո այդ երազանքը կիրագործվի, եւ ոչ միայն այդ։ Ես հուսով եմ, որ մենք էլ կկարողանանք կանգնել այս ընտանիքի կողքին եւ որևէ բանով աջակից կկարողանանք դառնալ։ Բերը փոքրինչ թեթևացնելու գործը։ Այսօր այսքանը, եկեք օգնենք նրան 060 50 33 17 ծտեսությամբ։